Արագ մի բան ասեմ, հետաքրքիր մի բան ենք նկատել, կարծում դուք էլ եք նկատել, որ ընդդիմադիր դաշտի թե լրագրողները, թե ընդդիմադիր դաշտի քաղաքական գործիչները եւ այսպես կոչված ակտիվիստները եւ աջակիցները քննադատում են եւ հարձակվում են այն լրագրողների, այն ծրագրերի հաղորդավարների վրա, ովքեր, օրինակ, ինձանից հարցազրույց են վերցնում, հա։ Տենց եղավ Armcomedy լուրջ ոդքասթի ժամանակ, տենց եղավ տետատետ Մհերի հետ հաղորդումից առաջ, տենց եղավ Եգոր Գլումովի հետ հաղորդման ժամանակ եւ հաղորդման անոնսը դնելուց առաջ։ Եվ հետաքրքիրը գիտեք ինչն է, բայց թողնես մեծ-մեծ կխոսեն, մեծ-մեծ կխոսեն խոսքի ազատությունից, որ իբր, չգիտեմ, ՀՄԵԿ են քննադատում, լրատվական դաշտն են քննադատում, մեզ են քննադատում, խոսքի ազատությունը սահմանափակելու մասին են խոսում եւ այլը, եւ այլը, եւ այլը։ Այլ հարց է, այդ հաղորդումները թերևս այդ ալիքներում ամենաշատ դիտումներ ունեցած հաղորդումների շարքում են հայտնվում, բայց դուք պատկերացրեք, որ նման մարդիկ լինեն իշխանության կամ նման մարդիկ որոշեն, թե ով պետք է ումից հարցազրույց վերցնի, որտեղ գնա եւ այլը, եւ այլը, եւ այլը։ Եւ միևնույն ժամանակ վախենում են քաղաքական գործիչները, ընդդիմադիր քաղաքական գործիչները գնալ հանրային հեռուստատեսություն կամ ինձ հրավիրել որևիցե ընդդիմադիր հեռուստաալիք։ Այ այսպիսի տարօրինակ ընդդիմություն։